Ja. Անչապորապեն ձեր բոլորի համար և ինձ համար մեծ պատիվա աստոսուրթերի մեջ գտնվել եմ և ամեն անգամ երբ որ աստոսոսք եմ խոսում միշտ արմունքներից ու ծնկներից մեջ վախ առաջանում խոսքին քաշ տիրապետելով աստկատաշունչը իմանալով պրոֆեսիոնալ ձևով չեմ պարծենում աստծո առաջ բայց վախ առաջանում որովհետև պիտի խոսես խոսք ոչ թե քո սեփական մտքի արտահայտություններից այլ աստծո հոգուց որտեղ գործում ես թագավորների երեխեքի հետ թագավորի ժառանգների հետ գործում ես ու պիտի տաս համապատասխան կերակուր իրանց այսօր աստված իմ մեջ ես դրել մի խոսք աստվածաշնչից որի շուրջ պիտի խոսենք և նաև մենք օրինակ կբերենք այդ հարցի վերաբերյալ դա Եզեկիել մարգարեության 16-րդ գլուխն է կոնկրետ 6-րդ խոսքը որտեղ գրված է այսպես թե եւ ես քոքով էտ անցա եւ քեզ արյունիդ մեջ կոխված տեսա եւ երբ որ արյունիդ մեջ էիր քեզի ապրեցի այո երբ որ արյունիդ մեջ էիր քեզի ապրեցի Փառք Քրիստոսին օրհնյալ իր սուրբ անունը բարեկամներ Ծանոթանալով այդ սքանչելի կերպարի հետ մենք ամենքս հասկանում ենք, թե մեր ծնված օրվանից դեռ մեր գիտակցությունը չաշխատած մենք կարիք ենք ունեցել այդ մեծության, կարիք ենք ունեցել նրան ներկայության։ Երբ որ մենք մեր մոր մեջ փնտրել ենք մեկին, որը մեզ պիտի կարեկես լինի, և նրա գործընկերի մեջ մենք փնտրել ենք մի էություն, որը որ ասենք մենք իսկ դրա կարիք ունեցել ենք, հետո մեր գիտակցված կյանքի մեջ հասկացել ենք, որ փնտրել ենք Քրիստոսին։ Երբ որ մենք մեր հոր մեջ փնտրել ենք մի ուժ, մի զորություն, մի պաշտպանություն, որովհետև ցանկացած մարդու համար իր հայրը, իր մանկության մեջ ամենախելացին, ամենաճարպիկը, ամենաուժեղը, ամենա, այսպես ասած, հոգևոր ուժեղ անձնավորությունը իր հայրն է, եւ հոր մեջ փնտրել ենք այդ պաշտպանությունը, այդ ձեռքը, որը մեզ պիտի աջակից լինի, օգնի, հետո մտածել ենք, տեսել ենք, որ մենք Քրիստոսի կարիք ունենք, մենք նրան ենք կամեցել, մենք նրան ենք տեսել մեր հոր մեջ Ու տեսել ենք, որ երբ որ Աստված մեզ տալիս է գեղեցիկ ընտանիք, հայր, մայր, եղբայր, քույր, եւ հետո հոգեվորություն ու հոգեվոր ընտանիք, սա էլ Աստծո մեծագույն շնորհն է մեր կյանքի մեջ, ու մենք շրջապատված ենք լինում Աստծով։ Այս ամենի մեջ ես ուզում եմ այսօր մենք ծանոթանանք մի խոսքի հետ։ Այդ խոսքը կոչվում է ցավակցում։ Այդ խոսքը կոչվում է ցավակցում։ Սաստրադանիե, compassion, անգլերեն։ Ցավակցում։ Եվ այսպես որպեսի մենք կարողանանք ցավակից լինենք։ Բարեկամներ, մենք երկար տարիներ կարդում ենք Աստվածաշունչը, և մենք տեսնում ենք պարզագույն խոսքեր Քրիստոսի Աստված. Գնացեք, ուրախացեք ուրախացողների հետ, և լացեք լացողների հետ։ Թվում է, թե ասենք մի պարզագույն երևույթ է, որ մեր կյանքում պիտի իրականանա։ Բայց որքանով է սա իրականանում մեր կյանքի մեջ։ Մենք ամենքս քաջ գիտենք, բայց երբ որ Սուրբ Հոգին իր լույսով լուսավորում է մեր ներսը, Այդ ժամանակ մենք պարզ տեսնում ենք, մենք դա կատարում ենք, թե չենք կատարում։ Եվ ամենակարևորը, որ սա պիտի կատարի ոչ թե քեզ դրդելով, որ դու ասես ես պարտավոր եմ, հենց որ դու որևիցե բան եղբորդ կամ քուրիկիդ հանդեպ կատարեցիր որպես թե պարտավոր ես, դու դա չարացին հավասար սեպի։ Չարացին հավասար սեպի։ Ոնց որ ասես թե որ դու պարտավոր ես որևիցե բանով քո քրոջը կամ եղբորը օգնես, երբ որ նա մեղության մեջ է։ Երկար տարիներ առաջ էր, Տերը ինձ ուղարկեց Հյուսիսային Սառուցյալ օվկիանոս, ընտեղի Վարկուտա քաղաքը, և ընտեղից տեղափոխեց Լաբիտնանկի քաղաքը, և ընտեղից տեղափոխեց Խարբ քաղաքը։ Այդ քաղաքներից մեկում կոնկրետ Լաբիտնանկի քաղաքում ես հանդիպեցի մի իրադրության։ Եկեղեցու շինության մեջ ես, երբ որ քարոզում էի, ես նկատեցի, որ եկավ մի աղջնակ, նա կլներ մոտավորապես իմ աչքին այդպես մի 15-16 տարեկան, հետո իմացա, որ ինքը 17 տարեկան է, ներս մտավ և ամեն անգամ ինքը ժողովի ժամանակ մի շատ գեղեցիկ հարց էր տալիս, բայց Սուրբ Հոգին ինձ ցույց էր տալիս, որ այս աղջիկը ուզում է, որպեսի դու ուշադրությունը կենտրոնացնես իրա վրա, որպեսի հենց իրա վրա, ինչու ես չգիտեմ, ես չեմ կարողանա ասեմ ինչու, բայց Սուրբ Հոգին ինձ ցույց էր տալիս, որ ուզում է, որ ես ուշադրությունը սևեռեմ հենց իրա վրա, հենց իրան,
Այսինքն ինքը ուզում է լինի ուշադրության կենտրոնում։ Ինչու՞ չգիտեմ։ Հովիվի անունը Վալոդիա է, Վալոդիա է, փակ դրոջի իր համար, տարիքով անձնավորություն, ժողովից հետո հրավիրվեցի իրեն տուն, սեղան գցեցին եւ պատիվ տվեցին, այսպես հանկարծ զանգը խփվեց եւ դուրը բացեցին, ներս եկավ այդ աղջիկը։ Ներս եկավ, նա փոխել էր իր համազգեստը եւ նորից ինձ ասաց, որ ուզում է հարցեր տա ինձ։ Եթե հարցերը աշխարհի հարցեր չեն, հարցերը աստվածաշնչից էր, բայց Աստծո հոգին ինձ ուրիշ բան էր ասում, որ այդ հարցերի տակ թաքնված կա մեկ ուրիշ աշխարհ, որ ես ուշադիր լինեմ, որ ես ուշադիր լինեմ։ Ես չգիտեի ինչ է դա նշանակում։ Երբ որ նա գնաց, հարցրեցի Վալոդիա, ով է այս աղջիկը։ Նա պատասխանեց, նա որբ աղջիկ է։ Նա հայրը եւ մայրը մահացել են, եւ նրա եղբայրները եւ քույրերը, որոնք շատ են որբաթ ունեն հանցնել, եւ ունի մի քույր ամուսնացած այստեղ քաղաքում, նա էլ իր ամուսնու հետ նրան տանից դուրս է բռնել։ Եվ կա մի երիտասարդ, որը որ բանակից եկած է, արդեն ծառայել է, նրա ծնողները, այ այս աղջիկը հովանավորությունը, այսինքն ռուսեն կոչված ապիկոստվը, այսինքն հայրությունը, մայրությունը վերցրել են իրենց վրա։ Բարեկամներ, առաջի հայացքից դա մի գեղեցիկ բան է, որ օտար անձնավորությունը կվերցնի օտար անձնավորության հայրություն կամ մայրություն եւ կսկսի նրա կյանքը հոգալ։ Դա մի գեղեցիկ բան է, բայց Աստված դրատակին ցույց տվեց մի հատ չար բան, որ դրա մտակ չարիք կա։ Հարց տվեցի, ինչու՞ Վալոդիա։ Ինչու՞։ Նա պատասխանեց, նրանց որդին սեռական հարաբերություն է ունեցել այս աղջիկի հետ, իսկ սա անչափահաս է, եւ նրանք մտածել են, որ նա կարող է ոստիկանություն բողոքի, վախից վերցրել են նրա ապիկոնսվան իր վրա։ Ես նայեցի Վալոդիային եւ ասեցի, Վալոդիա, բայց դու հասկանում ես, որ երբ որ 1 տարի անցնի եւ այս աղջիկը 18 տարին լրանա, ապա նրան պիտի պարզապես դուրս վռնդեն այն կողմ դռնից, եւ նա ուզում է օրենքին դիմի, ում ուզում է դիմի, ոչ ոք նրան չի պաշտպանի, որովհետեւ նա արդեն դառնում է չափահաս։ Ասեց, գիտեմ։ Ասեց, գիտեմ։ Ասեց, բայց ես ինչ կարող եմ անել։ Ասեցի, Վալոդիա, մենք երկրի վրա դրված ենք հենց դրա համար, որ մենք քայլ կատարենք։ Մենք ենք դրված երկրի վրա։ Հիմա, բարեկամներ, մենք էստեղ ենք։ Մենք էստեղ ենք, փառք Աստծուն, որ մենք էստեղ ենք, բայց իրար նկատմամբ, ինչպես ենք մենք տրամադրված։ Մեր մեջ կան շատ եղբայրներ ու քույրեր, կան շատ անձնավորություններ, որոնք մեզ հետ եղել են, բայց նրանք չկան։ Մեր սիրտը անհանգստանում է այս անձնավորությունների համար, թե ոչ։ Մենք արդյոք անհանգիստ ենք այն եղբայրների քույրերի համար, որոնք այսօր մեղքի մեջ են, կամ այլ թե չէ անկման մեջ են, որոնց կյանքը ոչ թե փառք այլ հայհոյանք է բերում Աստծուն։ Եթե մենք մտածենք, որ այդ հայհոյանքին մենք մասնակից չենք, մենք խորապես շփոթվում ենք։ Մենք շփոթվում ենք այդ հարցի մեջ։ Մենք պետք է իմանանք, որ մեր անտարբերությունը արդեն հայհոյանք է Աստծո հանդեպ։ Մենք պետք է իմանանք, որ եթե մենք անտարբեր ենք եղբոր ու քույրիկի հանդեպ, դա հայհոյանք է Աստծո հանդեպ։ Մենք պետք է իմանանք սա։ Եթե մենք մեր աչքերը փակում ենք եղբոր կամ քույրիկի դժվարության կյանքի նկատմամբ, սա հակառակ է Աստծո բոլոր բնավորությանը։ Սա Սուրբ Հոգու բոլոր գործողությանը, նրանց զգացմունքային բոլոր պլաններին հակառակ է։ Սա Աստվածաշնչի ամբողջ իզմին հակառակ է։ Սա Քրիստոսի բուն կերպարին հակառակ է։ Հասկանում եք թե չէ։ Եվ ես գնալով տուն, որտեղ ես մնում էի, ես մնացի այնտեղ ու իմ ներսս փոթորիկ էր բարձանում։ Ես ունեմ երկու դուստր՝ Հայկանուշը եւ Լիլիթը։ Արդյոք ես որպես մարդ, որպես տղամարդ, որպես հավատացյալ, որպես քարոզիչ, ես կուզենայի, որ իմ դուստրի հետ սեռական հարաբերություն ունենային անչափահաս վիճակում, երբ որ նա անպաշտպան, ես մեռած եմ, կինս մեռած է եւ ոչ ոք նրան պաշտպանող չկա։ Արդյոք ես սա կուզենայի։ Արդյոք դեզանից որևէ մեկը սա կուզենար։ Օ՜, ոչ մի առողջ մտածելակեր, ոչ մի մայրական զգացմունք սա թույլ չի տա իր մեջ։ Ոչ մեկը, ոչ մի տղամարդ, եթե նա տղամարդ է, իր պատվին թույլ չի տա, որ իր դստեր հետ մեկը խաղա։ Բայց էստեղ մի անձնավորություն, մի երիտասարդուհի, որին ես չեմ ճանաչում, եւ ես տեսնում եմ, որ նա հավատում է Աստծուն, ես տեսնում եմ, որ նա Աստծո գառ է, բայց մեղքի մեջ թաթախված, այն էլ ակամա, ինչպես պաշտպանեմ նրան, գնում է չեչենական առաջի կոմպանիան, եւ ինձ այնտեղ անվանում են Չորնի, Սև, եւ ինձ արհամարական երկրորդ, երրորդ, չորրորդ պլանի մարդ են համարում, եւ ես գրանցում չունեմ այնտեղ օտար աշխարհի մեջ, եւ ես ինչպես վարվում եմ այդտեղ,
ինչպես վարվեմ ես այդտեղ։ Հասկանում եք, բացի իմ ներսում, Աստծո հոգին, Քրիստոսի անունը, որ իմ ներսում է, անհանգիստ էր այդ ազնվորության համար, եւ ես չգիտեի ինչպես վարեմ, ես ծնկեմ եկել Տերոջը արչեվ եւ աղոթում եմ Տերոջը Աստծոյին, դուր ինձ հանճարու իմ Աստծուն, օգնի ինձ ինչպեսի քայլ կատարեմ, ես մենակ մի բան եմ հասկանում կուրորեն, կուրացել եմ ես, ես մենակ մի բան եմ հասկանում, որ գարին հարկավոր է պաշտպանել, ինչպես գարին պաշտպանեմ, հասա ինձ, որպեսզի ինքս մեղքի մեջ չընկնեմ, բայց այստեղ քո անունդ փարքով դուրս գա, ես չգիտեմ ինչպես վարվեմ տիրակալ, 6000 կիլոմետր կամ 4000 կիլոմետր հեռու եմ ընտանիքից, եւ ես չգիտեմ իմ աղջկա, իմ մյուս դստեր հետ ինչպես կվարվեն մարդիկ, բայց այստեղ այս օտարության մեջ ես որ կամ իմ կողքի գտնված մարդու հետ, որտեղ քո պատվիրանը ասում է, սիրիր քո ընկերոջդ ինչպես ինքդ քեզ, իմ ընկերս իմ կողքի գտնված ազնվորությունն է, ինչպես եմ ես նրան սիրում, ինչպեսի զգացմունք ունեմ նրա հանդեպ, արդյոք այն Քրիստոսը, որի ուսմունքը ես անընդհատ թմբկահարում եմ, այդ Քրիստոսը իմ մեջս որ ապրում է, արդյոք անտարբեր է այդ մարդու նկատմամբ, դու ո՞վ ես, դու Աստծո որդին ես, դու Աստծո դուստրն ես, դու Քրիստոսին կրողն ես, արդյոք Սուրբ Հոգին քո մեջդ գործում է, դու իսկապես կան ժողովրդի համար, դու հասկանում ես թե Հայաստանը ինչքան քո կարիք ունի, դու հասկանում ես որ քո թակավորները ու քո իշխանները ինչքան քո կարիք ունեն, քո կարիքը, դու կարծում ես որ դու չես կարա ոչինչ անես, ով կարա մի բան անի ոչ ոք, բայց քո մեջ բնակողը ամենակարող Տերն է, եւ նա կարա ցանկացած իրադրությունում ելք տա, եւ այսօր Հայաստանը ծննդկանի ցավ է քաշում, այսօր Հայաստանում բազում դևեր գլուխներ են բարձրացրել, բայց Հայաստանը որպես մի անպաշտպան աղջիկ քո կարիք ունի պաշտպանության, իր ձեռքերը մեկնած որպես անհայ ու առանց մայր, եւ նա քո կարիք ունի, որը Քրիստոսի ներկայացուցիչն է, եւ հաջորդ ժողովի ժամանակ երբ որ աղջիկը եկավ, ես ասացի վեր կաց աղջիկ կանգնի, վեր կացավ կանգնեց, ասացի աղջիկ սիրում ես Աստծուն, ասեց այո, ուզում ես սուրբ լինես, ասեց այո, ասեցի դու պիտի թողնես այդ տղային, այդ աղջիկը ուղղակի ասեց թողնում եմ, ասես եկեղեցի կանգնի, կանգնեցին, աղոթում ենք, աղոթեցինք, որտեղ ես վիշվածքը ոչնչություն եմ, ես ոնց կարամ մարդ պաշտպանեմ, սկի սեփական կնոջս, սեփական աղջիկներիս տղաներին չեմ կարա պաշտպանեմ, իմ սեփական անձը չեմ կարա պաշտպանեմ, ես ոնց կարամ օտար աշխարհի մեջ, օտար մարդկանց մեջ, օտար օրենքների տակ մարդ պաշտպանեմ, չկա այդպեսի բան, դրա համար իմ հույսս Քրիստոսն է, եւ ընտեղ եւ էստեղ եւ ես ասեցի վեր կաց եկեղեցի, եւ աղոթեցինք, եւ հանձնեցի Տերոջը, եւ մոտեցա սարկավագողուն, որին հայերեն աշխենեի կոչում, մի հրաշալի ռուսկին, սիրող Տերոջը, եւ խնդրեցի, ասեցի, ժամանակավոր վերցրու քո մոտ այդ աղջկան, ինչեւ որ Աստված կորոշի ինչպես վարվենք, գիտեք ոնց է, ուրեմն մենք տղամարդիկս, մենք տղաներս կարող ենք շորերը մի ամիս հագնենք, թեկուզ մեր վրայից վատ գարշահոտ գա, մենք տղամարդ ենք, հասկանալի է, տղամարդը այսպես ասած մի քիչ, ասենք իր տղամարդկային էության տարբերվում է կանացի էությունից, բայց կինը չի կարողանա երկար շորերը հագին պահի, նրա վրայից վատահոտություն չի կարելի որ գա, եւ մի քանի օր հետո ինձ մոտեցան սարկավագույն եւ այդ աղջնակը, եւ ինձ ասեցին, եղբայր, իմ ամբողջ շորերը, մանավանդ ներքնա շորերը գտնում են ընտանը, մենք պիտի գնանք վերցնենք, ո՞նց անենք եղբայր, ասեցի Վալոդիա արի այստեղ, եկավ, ասի Վալոդիա, դու կվախենաս վաղը նրանց հետ գնաս այնտեղ այդ շորերը վերցնելու, ասեց ոչ, ասի Վալոդիա, եթե դու կվախենաս, ես կգնամ, կվախենաս, ասեց չէ, ասի եկեղեցի ոտքի կանգնեցին, ասի աղոթում ենք Տերոջը, ամենակարող տիրակալ, քեզ եմ ասում իրադրությունը, թող վաղը գնան եւ այդտեղից իրանց բոլոր իրերը վերցնեն եւ գան Տեր, ու թող ոչ մեկը չկարողանա որևիցե հարցում հակառակ կանգնի դիմակային, այսպես եւ կապեցի սատանային այդ հարցի մեջ Քրիստոսյանունով եւ արգելեցի նրա բոլոր գործողությունները հարցում, գիտեք ոնց որտե ոչինչ չի եղել, գնացին շորերը վերցրեցին, եկան մի քանի օր հետո ժողովից հետո հանկարծ դուրը բացվեց, ներս մտավ մի երիտասարդ, ներս մտավ եւ ասեց, բարև ձեզ, բարևեցին, ես ուզում եմ խոսեմ պաստրի հետ, ասեցի Վալոդիա, հապատես ինչ է ուզում ասի, չէ, ես ուզում եմ խոսեմ Վաճիկ եղբոր հետ, ասեցի լավ, ինձ ասեցին ականջիս, ասեցին սա այն տղան է, ես մտածեցի սա կարող է ինձ դանակահարի, կարող է խփի, ինչ որ բան կարող է ինձ հետ անի, ես պատրաստ էի, ոչ թե պատրաստ էի որպես ուժեղ ֆիզիկապես, դա ոչնչություն է, ես պատրաստ էի հարված ուտելու, ոչ թե ոչխարի նման, այլ Աստծո մարդու նման պատրաստ էի հարված ուտելու, հանուն Աստծո գառնուկի, դուրս եկա, նա կանգնեց եւ ինձ ասեց, եթե այս աղջիկը չգա տուն, ապա ես կդիմեմ ոստիկանություն եւ նրան ուժով կտանեմ որբաթուն, այդ ասեց սատանան,
իսկ Սուրբ Հոգին ինձ ասեց. Սա Սատանայի որդին է, եւ նա քեզ պրովոկացիա է ենթարկում. Օգտագործի քո իշխանությունը նրա հանդեպ։ Այսպես ոդքս խփեցի գետին, ասեցի. Սատանայի տա։ Դու դեռ համարձակում ես ինձ պրովոկացիա ենթարկես։ Հապարակ կոշիկները թաքի գնա եւ նրանց նագիրը բեր։ Գիտեք շատ ալավ, կոշիկները հակավ, կապերը կոչկեց եւ դուրս եկավ։ Մտքես մեջ ես որպես մարդ մտածեցի, ես ինչ արեցի։ Քանդեցի սա։ Ես ինչ արեցի։ Ես մարդը գնաց 30-ից 40 րոպե հետո դուրը բացվեց, ներս եկավ, անսնագիրը բերեց, տվեց ու գնաց։ Ոյ ասեմ Մոսկվա ջան, ես ինչ կատարվեց, ես ինչ հետ աղքիր էր։ Հաջորդ օրը տանը ես սնկի եկած աղոթում եմ, որովհետև ամեն օր ժողովներ էին անցկացնում։ Ամեն օր մարդիկ գործից գալիս էին, երեկոյան ժամը 7-ին սկսում էր մեր ժողովները։ Ես մինչև գիշերը ժամը 12-ը, ժամը 1-ը, 2-ը ժողովներ էին կանում ամեն օր։ Դեպոս մարդիկ աշխատում էին, իրանք աշխատանքով զբաղված էին։ Եվ զանգ եկավ ինձ։ Երբ որ զանգ եկավ, վերցրեցի Վալոդիայի կինը, Հովիվի կինը, ինձ ասեց. Փաչիկ եղբայր, մի քիչ առաջ ինձ մոտ ոստիկանությունից մարդիկ են եկել եւ այդ ապիկունսվեի կենտրոնից մի ռուսկին, որը որ պատասխան է տալի այդ գործերի համար, մեզ ասացին այդ աղջիկը հարցին հարկավոր լուծել, ես ասացի որ ձեզ դիմեն, ես ճիշտ եմ արել որ ասել եմ որ ձեզ դիմեն, մտքես մեջ մտածեցի, այ խեղճ մարդիկ, դուք տեղի մարդիկ եք, սա ձեր ազգն է, դուք ապրում եք այստեղ, ես էլ օտար աշխարհից եմ, եկել եմ այստեղ, ես չունեմ գրանցում, ես չունեմ պաշտպանություն, ինքս չեմ կարողանում պաշտպանեմ, եւ այդ ամբողջ հարվածը գցում եք ինձ վրա։ Այսքան բանը վարկյանական մտքից մեջով անցավ, բայց իրեն պատասխանեցի։ Քույրիկ այո, դուք շատ ճիշտ եք արել, ուղարկեք ինձ մոտ, թողան ինձ մոտ, պրոբլեմ չկա։ Երեկոյան շողովի ժամանակ իրանք կգան մեզ մոտ, ասի շատ բարի։ Ես ցնքի եկա ու սկսեցի աղոթել, ամենակարող տիրակալ։ Ես ով եմ։ Ես չկամ, ես գոյություն չունեմ, ահա մի հոգի ուզում ենք փրկել, մենք հավաքվում ենք հավաքատեղի, մենք աղոթում ենք, երբ որ մի հոգի ընդունում է Հիսուս Քրիստոսին, մենք ուրախանում ենք, ասում ենք երկնքի արքայություն մարդ մտավ, եւս մի հոգի փրկվեց Քրիստոսի համար, երկնքում հրեշտակները սկսում են խնջույք անել, ուրախանալու փառավորել Տերոջը, եւ այսօր ես մի գառնուկ պիտի պաշտպանեմ, աղոթում եմ օգնին, ես չգիտեմ ինչպես վարվեմ, օգնի ինձ տիրակալի Աստվածս Տեր, եւ ես դիպլոմատը ձեռքիս երկոյան քայլերով գնում եմ դեպի հավաքատեղին։ Ճանապարհին իհարկե անհանգստություն կար, բարեկամներ, եթե ասեմ որ իսկի անհանգստություն չկար, սուտ կխոսեմ, բայց որ ասեմ վախ կար մեջս, ես չեմ վախեցել, չեմ վախեցել, ես վաղուց կորցրել եմ վախս, մի վախ, մի վախ կա մեջս, ու միայն Աստծո վախը, ուրիշ վախ մեջս չկա։ Հազարների դեմ չեմ վախենում։ Միայն մի բան, որպեսզի չկորցնեմ Քրիստոսին։ Միայն մի բան, որպեսզի ես հակառակ չկենամ Աստծուն։ Ուրիշ ոչ մի բան, հասկանամ Տերոջը կամքը։ Եվ գնում եմ, եւ պատրաստ եմ։ Հիմա մեքենայով ինձ կխփեն, հիմա մի հատ մեքենա կկանգնի, դուրս կգան մի քանի հոգով ինձ կծեցեն, հիմա մի բան կանեն, բայց ոչ ոք ոչինչ չարեց, որովհետեւ Տերը հրաման չէր տվել, որ որևէսը մեկը ինձ վրա ձեռ բարձրացնի։ Գնացի հավաքատեղի, ինչպես մի ժողովը սկսեցի, ժողովը գնաց 1 ժամ, ժողովը գնաց 2 ժամ, մեկ էլ հանկարծ մեքենայի արգելակների ձայն։ Գիտեք մի հատ այսպեսի լարվածություն, մի հատ մագնիստական լարվածություն ստեղծվեց, ահա այդտեղ տեղամասում ամբողջ աուդիտորիան լարվեց, լարվեց։ Իմ սեղանի վրա դրված էր մի գիրք, որը որ կազմը 4 չսալվող կազմ էր, եպիսկոպոս Կասյանի թարգմանած ավետարան էր դրված այսպես սեղանից վրա։ Եվ այդ կազմը շատ չոր էր, ասենք հիմա իմ աստվածաշունչը մեղքի պերեպլոտա կոչվում, այսպես փափուկ է, իսկ նա չոր էր, չսալվող էր, այսպես դրված։ Մեկին ներս մտան, այդ օրենքի աշխատողը ներս մտավ, այդ տղան ներս մտավ, վերջ այսպես ներս մտան, ժողովուրդը ոտքի կանգնեց հարգանքի որպես նշան։ Ես չկանգնեցի, ես էտիկետից հեռու չեմ։ Ես գիտեմ ինչ են նշանակում էթիկ վերաբերմունքը, բայց ես դիտակցված չկանգնեցի, որպես ես նա ցույց տամ, որ այստեղ հրամանատարը Աստված է, որ դուք ոչինչ չեք կարողանա անեք, ուրի ոչ մի բան։ Եվ ասեի, խնդրեմ նստեք, նստեցին, ասի, լսում եմ ձեզ։ Եվ այդ կինը, էլեգանտ, գեղեցիկ, բարձրահասակ ռուս կինը սկսեց բացատրել, որ Սիբիրում աղջիկները 13 տարեկանից հասունանում են եւ կարող են սեռական հարաբերություն ունենալ տղաների հետ։ Երբ որ ասեց, ասեցի, կներեք, դուք կամենում եք, որ ձեր աղջիկը 13 տարեկանում այդ հարաբերությունը ուննա որևէ մեկի հետ։ Ոչ, իսկ ինչ չէ դուք կամենում, որպեսզի ուրիշ աղջիկ ասանունենա։ Այդ ժամանակ ավետարանը, ես ուղղակի մաստով ավետարանը այսպես կանգնացի սեղանի վրա եւ ասեցի. ավետարանը արգելում է։
եւ ասացի աղջիկ կանգնի ոտքի կանգնես ասացի աղջիկ ես քեզ արգելում եմ այստեղ այդ ամուսնանալու ցույց ոչ ասի եթե բայց եթե դու ուզում ես ամուսնանաս դու այստեղ չես գա իսկ եթե այստեղան քեզ չուզի նա կլինի ամենաանմիջ դիտասարդը ինչու որովհետեւ այսօր մենք պետք է հասկանանք որ ցանկացած առողջ տղամարդ պիտի երազի հավատարիմ կին իր կողքին ունենալու իսկ դու արդեն կերտված ես ու կրտված ես աստծով քո մեջ արդեն աստծո վաղ կա դու կարող ես հավատարիմ գտնվել քո ամուսնուն եւ ես երիտասարդը կլինի ամենաանիմաստ անձնավորությունը անմիտ անձնավորությունը որը քեզ կթողնի ու չի ուզի քեզ որպես դու լինես իր կինը բայց աղջիկ ջան դա կլինի 1 տարի հետո Եվ ոչ ոք չգիտի, որ 1 տարին դա կոդ է, կոդ, ինչու, որտեղ ես գիտեմ, որ 1 տարի հետո շատ բաներ կարող են փոխվել, որ 1 տարի հետո նրանք այլևս այդ տրամադրություն չեն ունենա, որ 1 տարի հետո այս աղջիկը արդեն պաշտպանված կլինի եւ արդեն նրա հետ չեն կարողանա որպես առարկայի հետ վարվեն, 1 տարի հետո, 1 տարի հետո, եւ նա նոր ասեցի, եւ դու տղա, եթե ուզում ես իրան ուզես, դու պիտի գաս եկեղեցի, պիտի մկրտվես Պետք է ինքնուս Քրիստոսին որպես քո Տերը եւ Փրկիչը եւ այդ ժամանակ դու կարող ես նանը ուզել, որովհետեւ նա Բարսելոսը դուրս տրվում է։ Չես կարողանա անկել։ Հիշի, որ նա սովորական ազնվություն չէ, նրա գինը Քրիստոսի սուրբարյունն է, Փառք Քրիստոսին դրա համար։ Սրանք չկարողացան ոչինչ անեն։ Վեր կացան ասեցին՝ «Դե լավ, մենք գնանք, մենք խնդրում ենք, որ վաղը ժամը 2-ին թույլ տաք, որպեսզի ինքը կամ ezanից բալանին վերցնի, որ գնա տանից բոլոր երը վերցնի»։ Ես ես հարց եմ տալիս։ Բալանին կարող է, ասենք, 10-20 գրամ քշիր ունենա։ Թող 30 գրամ քշիր ունենա բալանին։ Այդ բալանին չէին կարողանում այդտեղ իրան տան։ Բայց այս սուրբ հոգին ասեց մեկ այլ բան։ Նրանք որպես գայլեր ուզում են այդ աղջկան շրջապատեն եւ խոժառեն։ Նրա վրա ուզում են հոգեբանական ազդեցություն թողնեն։ Բայց նրանք չգիտեին ով է Քրիստոսը։ Իսկ Քրիստոսը քեզ ու ինձ ասեց մի բան։ Երբ որ ձեզ Կանգնացնեմ ակցիաների առաջ նախորոք չմտածեք ինչ պատասխան կտակ որտեղ դիվալ պահին ձեզ կտրվի իմաստություն ու հանճար եւ դրան ոչ ոք չի կարողանա հակառակի հենց սրանք գնացին ասի աղջիկ արի ստեղ եկավ ասի սիրում ես աստծուն ասեց այո ուզում ես սուրբ լինես ասեց այո ասի եկեղեցի կանգնի կանգնեցին աղոթում ենք ամենակարող Տիրակա ահա ես քո գարին հանձնում եմ քո սուրբ ձեռքերի մեջ Դու քո խոսքի համաձայն, դու նրան իմաստություն ունեցող շուրթեր, որպեսզի ոչ ոք չկարողանա նրան հակառակի։ Ես քեզ եմ ասում տեր, դու ասեցիր քո առաքյալներին, ես ձեզ ուղարկում եմ որպես գառներ գայլերի մեջ։ Տարօրինակ առաքինություն, տարօրինակ առաքելություն։ Եվ ահա, ես ձեզ ուղարկում եմ որպես գառներ գայլերի մեջ։ Հիմա էլ ես, այս իմ դուստրը, որ քո դուստրն է, ուղարկում եմ որպես գառ գայլերի մեջ։ Աղաչում եմ պաշտպանություն, աղաչում եմ, երբ որ գայլը ուզենա գծի, թող ժանիքները ջարդվի։ Աղաչում եմ նա ծնոտները փշրտես։ Երորդ Սամուսի մեջ գրված է. Ելիր, ով տեր զիս փրկեով իմ Աստծոս, վասնզու դուն ով տեր իմ բոլոր թշաններ ու դուշը սարկեցիր, ամբարիշներ ու ակրաները փշրեցիր, փրկությունը տերոշն է, կորնությունը քո ժողովրդի վրա է, եւ այդ աղջիկը գնաց եւ հանկարծ կար ժամանակ հետո թեթերնիկի նման թրվռելով ժպիտով եկավ իզ մոտ, ասի վերջ աղջիկ ջան, ես վերջ, ասի բալանիկ ասես հեսա, ոչ ոչ մի բան, եւ հիմա դիտեք տարօրինակ ենք մեկ, դու տարօրինակ մարդ ես Եթե դու քեզ մինչև որոշ չես ճանաչի հավատացյալ եղբայր, եթե դու քեզ մինչև որոշ չես ճանաչի հավատացյալ քույրիկ, ես ասեմ, դու տարօրինակ ես։ Դու տարօրինակ ես։ Ոչ մենակ յուրօրինակ, այլ եւ տարօրինակ։ Քեզ նմանների մասին գրված է, ոչ ոք ինքը իր անձը չխփե։ Եթե մեկը կուզե իմաստուն լինի, թող հիմար լինի։ Դու հիմար ես։ Այս աշխարհի համար Ու հիմար ես աշխարհի համար։ Եվ ես, որպես Աստծո հիմարը, ծնկի եկա տան մեջ, ես սկսեցի աղոթել մի հիմար աղոթք։ Ես սկսեցի աղոթել Տեր Աստված, աղաչում եմ քեզ այս աղջիկը համար, նոր ծնողներ դու։ Որտեղից կարող Աստված պահես տունի։ Պահեստը բացեց 200 ծնող հանես տվեց։ Ահ, բայց ես գիտեմ, որ Աստծո համար անկարելի ոչինչ չկա։ Չկա, չկա, Աստծո համար անկարելի ոչինչ չկա։ Հասկանում եք թե չէ։ Եվ սկսեցի աղոթել, աղոչում եմ նոր ապիկունդը, նոր ծնողներ, որոնք կհոգան այդ աղջնակի կյանքը, աղոչում եմ քեզ, իմ հարկուշիկի համար, իմ լիլիթի համար, Աստված ջան, այս աղջնակը իմն է, աղոչում եմ քեզ Քրիստոսյանունով նոր ծնողներ դու։ Եվ այդ օրը գնացի եկեղեցի։ Վալոդյան մոտեցավ ինձ։ Ոչ ոք չի լսե ինձ, ոչ մեկի հետ չեմ կիսվել բացի Քրիստոսի։ Վալոդյան մոտեցավ ինձ եւ ասեց. Եղբայր գիտես, ես եկինս Որոշել ենք այդ աղջիկը
Ապիկուսոն, վերցնենք մեր վրա։ Թող մենք ունենանք ոչ թե 2, այլ 3 դուստեր։ Ես չգիտեմ ոնց ծնցայի։ Ես չգիտեմ ոնց փարկտայի տերուչը։ Ես չգիտեմ ոնց փարկտայի։ Հասկանում եք, եւ ես քոքով այդ անցա։ Եվ Աստված ամեն անգամ, երբ որ անցնում էր այդ աղջկա մոտով, նա տեսնում էր, թե ինչ տարապանք է ինքը կրում նրա մայրը գերեզմանի մեջից, նրա հոգին նայում էր իր դստերը եւ անպաշտպան տեսնում։ Բայց այդ հոգին նա գիտեր, որ կա մեկը, որ կա մեկը, որը նրա կողքով երբեք անտարբեր չի ասնում, երբ որ նրան լնկում են, երբ որ նա բռնաբարվում է, երբ որ նրա փողերը վերցնում են, օգտագործում են իբր թե ապիկուններ են, երբ որ այդ աղջիկը ոչ մեկի պես չի, նա ապրանք է, 1 տարի հետո պիտի դուրս անեն, բայց Տերը ասեց, եթե ես քո խոհը անցա, ես քեզ տեսա քո տարապանքի մեջ, ես տեսա քո արցունքները, ես տեսա քո դժվարությունները, ես տեսա քո մակարումները, քո պայքարը տեսա, ես լսեցի քո աղոթքները, ես քո կյանքը 1+1 օրերը բրիզ մեջ հաշված ունեմ, ես քո մոտով անցա ու քեզ տեսա, ես քեզ տեսել եմ, ես նայում եմ քեզ, երբեք Աստված ոչ մեկին մենակ չի թողնում։ Նա ասում է քո մոտով, նա ասում է քո քուրիկի մոտով, նա ասում է քո եղբոր մոտով, նա ասում է քո հարազատի մոտով եւ ասում է ես տեսա, ես տեսել եմ, եւ քեզ չեմ թողնի այդ վիճակի մեջ։ Եվ քեզ ասեցի քո արյունիք մեջ թե ապրի։ Այո, եւ այդ ահավոր վիճակի մեջ, այդ դժոխային վիճակի մեջ Տերը այդ աղջիկին կյանք տվեց։ Փափուկը ասում է, Օրհնյանա Տերոջ անունը, Օրհնյանա Տերոջ անունը, մենք Տեր ունենք, անունը Քրիստոս է, մենք Տեր ունենք, Անիկա կենթանի Տեր է։ Անիկա Տեր է, երբ որ եղբայրս կարդում էր Սաղմոսն ասեց, մենք մի Աստված ունենք, որը խոսացող Աստված է, որը լսող Աստված է, որը տեսնող Աստված է, որի ձեռքերը օգնող Աստված են, որի ոտքերը քայլանող Աստված է, նա միշտ է քայլանում ատեպի մեզ, փառք Քրիստոսին ես ամենի համար, օրհնվի Տերը, եթե կարելի է, բերեք, ես ուզում եմ ձեզի համար աղոթեմ, առաջեմ լրեք, ես աղոթքը աղոթեմ, հետո միասին կաղոթենք, խնդրում եմ ձեզ, ամենակարող Տիրակալ, անչափ շնորհակալ եմ քեզանից այս վարքյանների համար, անչափ շնորհակալ եմ քեզանից այս ժողովրդիդ համար Տեր, շնորհակալ եմ այս պատվի համար, որ պատիվ ունեմ քո սուրբերի մեջ քո անունը կանչելու Տեր, ես այսօր այդ աղջիկին, ով Աստված թորությունով կյանուսի, ես քեզ եմ ասնում, որ դեղի սառույցները չկարողացան խանգարեն, որ քո սերը հանեցնի այդ այսբերգները, որին դու Աստված վերցրեցիր քո հավանավորության տակ։ Այսօր իմ բարեկամների, իմ սիրելի եղբայրների ու քույրերի սրտին խոսա Տեր Աստված, որ իրանք երբեք մենակ չեն լինում, որ դու միշտ իրանց հետ ես, որ դու երբեք իրանք չես թողնում Տիրակալ Փարքես, իրանց բոլոր դժվարությունների մեջ, բոլոր տիպի գույնավոր հարցակումների մեջ, նա երբեք մենակ չեն լինում։ Ես քո սուրբ արյունն եմ կանչում քո ժողովրդի վրա, առաջին եմ քո պաշտպանությունը, քո օրհնությունը, քո հատուկ ներգործությունը Տեր, օրհնի իրանց ու թող անունը փառավորվի սուրբ երրորդություն Քրիստոսի սուրբ անունով, Հայր, Ոսի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Աղոթեք ժողովրդյան բարձր։ Հա, ես բաց եմ։